Սիրելի օգտատերներ, այսօր ես ուզում եմ ձեզ ցույց տալ իմ նկարած նկարները։ Սա ես նկարել եմ եկեղեցի, սա ես նկարել եմ բժշկալ բոլիտին և աղվեսին, սա ես նկարել եմ կայլ նկարը հետատը, սա նկարել եմ դաշնամուր և մար։ Սա նկարել եմ արձաններ, սա նկարել եմ ձկներ, իսկ սա նկարել եմ պոճատաղվես հետյատը։ Սա նկարել եմ էլի հետյատ, սա նկարել եմ վայրի կատու, սա նկարել եմ վարտևոր։ Իմ վիդյոն այս կանն էր, եթե դուր եկավ իմ վիդյոն, դրեք լայք և չմոռանաք բաժանորդակրվել իմ ալիքին։